Ես Վեդի բնակիչ եմ 2022 թվականի նոյեմբերին Սիմոյան կամուն ջրբաշը, որ ներկայացումս ջուր չի տալի։ Ինձ 15000 դրամ կաշառ պահանջեց, ես տվեցի։ Դուք հանդիպել եք Գարիկ Սարգսյանի հետ։ Ես Գարիկ Սարգսյանին եմ բազմիցս դիմել, Գարիկ Սարգսյանն թարաչեր է, ես շնորհակալ եմ իրանից, բայց Ջոյի Սիմոյան կամուն Սրտե Սահակյան Արթուրից Սահակից Առաքելյան, որ իրանք են բանից պարզվավ ինքներ, ինձ 15000 դրամ կաշառ պահանջեց, ասի որ 15000 դրամ կաշառ տամ։ Հետո 12000 եմ ուտեմ, բայց մեշությունը մնա ինձ։ Գիտավորը իմ վնաս պատճառեց իմ դաշտին։ Այսօր բնակիչները ոռոգման ջրի խնդրով ողոքի ակցիա են անում եւ այս պահին հանդիպում է ընթանում Գարիկ Սարգսյանի հետ։ Գարիկ Սարգսյանը չի մասնակցում այդ հանդիպումին։ Ես միշտ ողոքում եմ Թեր գծին կառավարության 1-1-7 նառային մերին կաներ, որ իմ գանգարները ես հեռախոսով փոխանցում եմ, նրանց հարցեր շտապ լուծում են, ժամանակավոր ջուր են տալ, նորից չեն տալի։ Ներկայումս ինձ Սիմոյան կամուն ջուր չի տալի, որը ես 7 տարի կմշակեմ դաշտը, 4-6 միլիոն դրամ եկամուտ ստանա իմ առօրյա դաշտը 6000 մետր։ Քցում են իրար վրա, Պողոսի վրա, Պետրոսի վրա, Կիրակոսի վրա, մարդկանց անում են իրար դեմ դիմա, թե ու մեջ հարցում են լուծելու, իրանք ասենք ինձով քեզնով են ուզում հարցեր լուծեն, հարցեր ունեն, թոթեն իրար թայ։ Օրինակ Գարիկ Սարգսյանը բնակիչներին խոստացել է, որ վաղ առավոտյան ջուրը կմտնի։ Գարիկ Սարգսյանը համայնքա պետ է, մարս պետ է, էլ է դեմ չեմ, բայց իրա ձեռնը շատ բաներ կա, որ ուզենա կանի, մրկին տեղ ունի, մարդու մրկին տեղ ունի, կներեք մի բան ասեմ, ինքդ ես Ջիմ Բոգոքես Բոգոքեմ հանրապետության փող վարչապետ Մայր Գրիգորյանին, ԿԳԲ-ի տնօրենին, նախագահ Վահագն Խաչատրյանին 23 թվականին Բոգոքել եմ աննա վարչապետյանին կաշարքի հիման վրա։ Հիմա էս վեճի հակակոռուպցիոնը հարդու քնչականը 8 ամիս է, նոյեմբերից միջով հիմա 8 ամիս է, ցած չի տալի։ Խնամի բարեկամ են ծանոթ են, կցում են իրար վրա, հետո ինձ ասում են քեզ ցույց կտանք։ Ես մենակ ասում եմ, վախից ցույց տվող կարամ ասեմ քիչ ծնվեց։